Հայոց պատմության դեժես Պեգինակ Պատմական գիտությունների դոկտորս Էդուարդ Դանելյան Արշակ թագավորի եւ Վասակ սպարապետի արքելաֆագոմը Շապուհ արքայի կողմից Արշակ թագավորին Պարսից Շապուհը հարկան հանցաներով եւ հրովարտակներով իր մոդերկանչում իբրև թե իրար մեջ սեր եւ խաղաղություն եւ մեծ բարեկամություն հաստատելու համար արշակթակավարի համար པարսեր པարսի ցարքայի խոստումների գեղց լինելը որի ձորքերըինչ այդ բազմիցս ներխուժել էին Հայաստան ոստի ինչպես փավստոս բուզանդնե ասում արշակը չեր համաձայնվում եւ ուզում էր պատերազմ տալ Բայց իշ նկատмамփ նախարարների լարված վարքագիծը հնարավորություն չտվեց սկսել ռազմական գործը։ Արշակ թագավորի համար վիճակը դառնում էր աննելանելի, քանի որ իրենն լքում էին նախարարները, իսկ միուս կողմից շապուհը չէր դաթਰੇծնում իր ճնշումը։ Շապուհը համոզվելով, որ չի կարողանում հաղթել հայոց զորքին, միաժամանակ տեսնելով, որ նախարարները հեռանում էին Արշակ թագավորից, որոշում է Խափայության բذرփակալել նրան եւ սպարապետ Վասակ Մամիկոնյանին ինչպես փավստոս Բուզանդն է պատմում այդ ամենից հետո Արշակ կամա ակամա Սիր տարավ խոնարհությամբ րովարտակ ուղարկել Շապուհին որը իր կողմից նրան ընծաներ ուղարկեց սակայն Շապուհը այսքանով չի բավարարվում նادرցial հravele ուղարկում Արշակին գալ իր մոտ Պարսից արքան իր պատգամի մեջ ասում էր Եթե ես եւ դու իրար հետ հաշտենք, ապա եկ միմյանց հետ տեսություն ունենք եւ այնուհետեւ իբրև հայր եւ որդի լինենք միմյանց։ Իսկ եթե չզգա, ուրեմն պատերազմես ուզում մեր երկուսից մեջ։ Արշակ Թակավորը շապուհից կամենում է տանալ ուխտի հավatari իմ երթում, որ առանց կասկածի գնա։ Որպեսի Արշակը չկասկածի, որ իր դեմ դավադրություներ նյութվում, Շապուհը նրան ուղարկեց իր մտանիով կնքված աղ, ըստ Պարսից թակավորությունում ընդունված հավատարիմ երկման օրենքի։ Ուիրնույի ժամանակ շապուհը սпарնում էր, որ եթե Արշակ այդ երթումից հետո էլ չհամաձայն վեր գալ իր մոտ, ապա պետք է պատրաստվեր պատերազմի։ Ներսես կաթողիկոսի զգոնության կոչը անդեսելով Արշակի շրջապատի մարտիկ երբ այդ տեսան եւ լսեցին, ինչպես ասում է Փավստոս Բուզանդը, Ստիպեցին բռնդատեցին շտաբծրին իրենց արշակթակավուրին որ գնան Ներկայանաշապուհին 368 թվականին արշակթակավուրը իրեն հավատարիմ սպարապետ Վասակ Մամիկոնյանի ուղեկցությամբ ստիպված մկնեց Սրսկաստան երբ նրանք ժամանեցին Պարսի ցարքունիք ապա նրանց այնտեղ արցակ պահում էին ազնվական թիկնաբա զորքերի մեջ սակայն շուտով Պարսի ցարքայի կողմից Հայոց թագավորին ուղարկված հրավերն ընդ կերparana փոխվեց վերածվելով ստորձևով կտրված ձերբակալության Շապուհը կանչեց արշակ թագավորին եւ խիստ նախատեց նրան ինչպես փավստոսն է ասում իբր վզարայի իսկ նանը առաջ իրեն հնցavor եւ մահապարտ մරեց Շապուհի ճարությունը նրան հնգիշ չեր տալիս եւ նա չեր բավարարվում իր ճարագործություններանելիս Փավստոսը պատմում է, որ շապուհը կանչեց իր չարագործ խորհրդականներին, քաղարդներին, աստղահամաներին եւ քավդիաներին, նրանց այդ խոսեց ու ասաց. Ես բազում անգամ կամեցա սիրել հայոց արշակրքային, բայց նա միշտ ինձ ներգեց, ես նրա հետ խաղաղության ուղթ դրեցի եւ նա երթվեց իրենց քրիստոնեական օրենքով, այն գլխավոր սրբությամբ, որ ավետարան է կոչվում, նա այն երթումը ստեց։ Ես բյուր բարիկներ կմեցա նրանանել, ինչպես հայրը որդուն, իսկ նա բարիկի դեմ չարիկին զմտուցեց։ Ես տեսbon քաղաքի եկեղեցու երեցներին կնչեցի, կարծելով թե նրանք նենցապ՝ նրան երթเวծրին եւ ստել տվին։ Երբ ես նրանց նախատում եմ ինչպես Մահապարտներին, ինձ ասաց նրանց գլխավորը՝ Մարի երեցը։ Մենք նրան արդարությամբ երթเวծրինք։ Իսկ եթե նա իր երթումը ստեց, ապա նույն ավետարանը նրան էլի ձեր ոդկը կգբերի։ Շապուհը շարունակում է. Ես նրան չլսեցի եւ հրամայեցի նրանցից 70 մարդու խոխ խողել մի գբի մեջ, իսկ նրանց հավատացիներին հրամայեցի սրի քաշել։ Այն ավետարանը, որ իվրայերթվեց Արշակրքան եւ որը նրանց քրիստոնեական ուսմունքի գլխավոր գիրքն է, Շխտաներով կապեցի եւ այսպէս մնում է իմ գնձարանում։ Բայց իմ միտքս եկան մարի երեցի խոսքերը, հիշեցի որ նա ասում էր. մեզ մի սանիր, ես գիտեմ որ նույննავետարանը արշակարքային գբերի քո առաջ ցունք կճոկեցնի։ Ահան հրասած խոսքերը հիրավի կտրվել էին որովհետև հայոց արշակրքան ահա 30 տարի է որ արիած այդ պատերազմը մղում եւ ոչ մի տարի մենք չկարողացանք հաղթել իսկ այժմ ինքն իր ոթքով ելել եկել է ինձ մոտ բայց եթե գիտենայի թե այսուհետև նա ինձ այդ ուխտը կը պահի անգեղցն զնդությամբ ապա շատ մեծ արանքներով նրան խաղաղությամբ կը ցակեի որ գնա իր աշխարը Խավդիաները շապուհից մեկ օր ժամանակ խնդրեցին պատասխան տալու համար։ Հաջորդ օրը խավդիաներն ոստակուշակները ժողովվեցին եկան եւ ասացին. Հիմա որ հայոց արշակ թակավուրը եկել է քեզ մոտ, ինչպես է քեզ այդ խոսում։ Ինչ լեզու եք անեցնում կամ ինչպես է իրեն պահում։ Շապուհը պատասխանում է. Նա իրեն պահում է ինչպես մեկը իմ ծառաներից, ուզում է ինձ ոդքի հողը դռնալ։ Չար ուժերի խորհրդականները նրան ասացին. Այժմ արա ինչ որ քեզ ասում ենք։ Նրանց այստեղ բահիր մարդ ուղարկիր հայոց աշխարը՝ բերել դուր այնտեղից հայոց սահմաններից մոտ երկու բերհող եւ մի ամանով ջուր։ Հետո հրամայիր, որ քո խորանի հտակի կեսի վրա շախտան հայաստանից վերած հողը։ Ապա դու ինքդ հայոց արշակառքայի ձեռքից բռնած նախ դար եւ լսիք թե ինչ կխոսի եւ այն ժամանակ կգիտենաս թե երբ նրան արցակելու լինես Հայաստան կու ուխտն ու դաշինքը կը պահի թե ոչ բայց հետեւ եթե հայկական հողի վրա խիստ լեզվով խոսի իմացիր որ հայոց երկիրը հասնելուն պես հենց նույն օրը նույն լեզուն կբանեցնի նույն պատերազմը կնորոգի քեսէդ նույն ճակատամարտերը եւ նույն թշնամությունը կը հուզի Շապուհը ու շադրութիան բուն կնդրեց քավդիաների խորուրթը եւ տաջիկ ուխտերով մրտիկ ուղարկեց Հայաստան հող եւ ջուր բերելու այդ հմայութիան համար։ Մի քանի օր անց Հայաստանից বেরում են հմայութիան նյութերը։ Շապուհը հրամայում է իր խորանի հտակի կեսի վրա շաղտալ Հայաստանից বেরած հողը եւ վրայից ջուր ցանել, իսկ մյուս կեսը թողնել իր բնակության երկրի հողը։ Այսպես նախապատրաստվելով Շապուհը որոշում է փորձությունների ընտրել Արշակ Թակավորին։ Ավարտված Հայոց պատմության աջեր հաղորդաշարի Արշակ երկրորդ Թակավորի եւ Վասակ Սպարապետիննենք Ձեր փակալությունը Շապուհ arczայի գոգմից հաղորդումը։ Հերինակ պատմական գիտությունների դոկտոր Էդուարդ Դանիելյան։ Հաջորդ հաղորդման թեման է Արշակ Թակավորի եւ Վասակ Սպարապետի նահատակությունը։ Հանուն հայրենիքի։ Օրենսդրական հայոց պատմության Էջեր հավર્տաշարի հերթական հաղորդումը։ Ղեկնակ՝ Պատմական գիտությունների դոկտոր Էդուարդ Դանելյանը։